Պարոն Ասլանյան, ինչ ակնկալիքներ ունեք դատից այսօր Ալիկ Ալեքսանյանի դատական գործով, խափանման միջոցի հարցի քննարկման։ Անկեղծ ասած, մեր ակնկալիքները վերջին տարիների չունեն ոչ մի իրավական, օրենսդրական ու փաստական հիմք։ Հետևաբար, ակնկալիքները կախված են դատավորի տրամադրությունից, դատարանի տրամադրությունից եւ դատարանի կաշկանդվածության աստիճանից։ Ուստի հուսանք, որ դրանք բոլորը վտանգները չեզոքացված են եւ դատարանը կկարողանա որպես օրենքի կիրառող մարմին կատարել իր ճիշտ արդարացի որոշումը եւ Ալիկ Ալեքսանյանին թողնել տուն։ Որքանով է քաղաքական այս գործը, այլ ոչ թե իրավական։ Ես կարծում եմ, որ ոչ մի քանով իրավական չէ, ինչքանով այն քաղաքական է, որովհետեւ ել եմ ասում, ես մեղադրանքի կողմի տված բոլոր փաստարկներին ծանոթ չեմ, բայց իմանալով ձեռագիրը, կոնտեքստը եւ այն ժամանակաշրջանը, երբ Ալիկ Ալեքսանյանը մեկուսացվել է, ոչ միայն կարելի է ենթադրել, այլ հաստատապես կարելի է պնդել, որ այս գործը ունի զուտ քաղաքական ենթատեքստ։ Պարոն Ասլանյան, տեղյակ ենք, որ վեհափառին չեն հրավիրել Ազգային ժողովի անդրանիկ նիստին, պատմության մեջ նման դեպքեր եղել են, հիշում եք։ Մեր երկրի պատմությունը այնքան էլ երկար տարիների ժամանակ դեռևս չի անցել, կարծում եմ, որ շատ սխալ է, որովհետև կանոնակարգով նախատեսված է, որ վեհափառ հայրապետը պիտի օրհնի եւ կամենա իր հայրապետական խոսքը ասել նորընտիր ազգային ժողովի աշխատանքների վերաբերյալ, որ չեն կանչել, կարծում եմ իրենց դեպքում արդեն իսկ դա բնական է, գուցե նաև կանչեին եւ կաթողիկոսը չգար, ամեն դեպքում կաթողիկոսի ներկա չլինելը գնահատում եմ խիստ բացասական։ Փաշինյանն այսօր հայտարարել է, որ նման կաթողիկոս ինքը չի ճանաչում եւ կարգալույծ եղած եպիսկոպոսի են, հա, կանչել այդ առաջին նիստին մասնակցելու, այս մասով ինչ կասեք։ Կներեք, Փաշինյանը սովորական բոլորիս նման մահկանացու է եւ կաթողիկոսի գոյություն տեղ ճանաչել չճանաչելու խնդիր չկա։ Դեմ եկեղեցու պատմությունից, աստվածաբանությունից հասկանալով հասկանում եմ, որ կաթողիկոսին պետք չի որևէ մեկը ճանաչի, կաթողիկոսը ի վերուստ Աստծո դռան կողմից ընդունված եւ ձեռնադրված մարդ է, օծված ցմահ։ Հետեւաբար տեղ ճանաչել չճանաչելու խնդիր չկա։ Եթե վերադառնանք Ալեքսանյանի գործին, մեղադրանքի կողմը 2 ամիս կալանք է նորից պահանջել, երկարացնել, հա, ինչ կասեք։ Ես ամենից շատ զարմանում եմ դատախազության վերջին տարիներին որդեգրած քաղաքականությանը, երբ կալանքը ուղղակի դարձել է, կներեք, պուտյովկա ընդամենը եւ շատ հեշտ ու հանգիստ է կալանքի մասին խոսում, կարծես այդ կալանքը վերաբերում է ոչ թե մարդկային ճակատագրերին, անչափահասների ծնողներին, ընտանիքի հայրերին, մայրերին եւ այլ, այլ ուղղակի վերաբերվում է ինչ-որ վերացական հասկացություններին։ Ուստի շատ վատ եմ վերաբերվում, որ ցանկացած նմանատիպ դեպքում անկախ քրեական գործի խորությունից, փաստարկվածությունից, ամեն դեպքում դատախազությունը տենչում է ամեն կերպ մարդկանց պահել կալանքի տակ, երբեք չեմ ցանկանա, որ իմ երկրի դատախազությունը առաջնորդվի նման վարվելակերպով, մանավանդ որ կալանքը շատ ամենածայրահեղ խափանման միջոցն է։